Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր կներկայացնեմ, թե ինչ շամպուններ ենք օգտագործում մենք ընտանիքում։ Ուրեմն առաջինը էքսպերտ շարքի շամպունը թեփի դեմ շատ արդյունավետ միջոց է, առաջին իսկ օգտագործումից արդյունքն ակնհայտ է, մաքրում է թեփը ամբողջությամբ։ Հաջորդ էլի էքսպերտ շարքից մազերի վերականգնում ալմայի յուղով է, խորքից վերականգնում է մազերը։ Օգտագործում եմ նաև այս շամպունի բալզամը, որ փափկացնում է մազերը, ալմայի յուղով է։ Հաջորդը թթվածնային շամպուն Oxyhair։ Խորհուրդ եմ տալիս այն մարդկանց, ում գլխամաշկը չոր է, ում մազերը վնասված են, որովհետև այս շամպունով լվալու դեպքում խոնավությունը պահպանվում է, այսինքն մազերը ավելի արագ են աճում, ավելի սնուցվում են այս թթվածնի արդյունքում։ Եվ վերջինը մազաթափության դեմ շամպունն է, էքսպերտ շարքի, որ իրոք կանխում է մազաթափությունը։ Խորհուրդ կտամ բոլորին օգտվել այս շամպունների տեսականուց ըստ ձեր մազերի պետքականության։ Ունենք նաև շամպունների ավելի լայն տեսականի, հարցերի դեպքում կարող եք գրել կամ զանգահարել նշված հեռախոսահամարին։